Star News KTM-ը անդրադարձել է դերասանուհի սցենարիստ Դիանա Գրիգորյանի և նրա թիմի աշխատանքային հարաբերությունների մասին։ Գաղտնիք չէ, որ երբ որևէ դերասան կամ դերասանուհի ներառվում է այս կամ այն նախագծում և սերիալում, դրա պատասխանատուները ինչ-որ կերպ փորձում են խառնվել դերասանի այլ գործունեություններին, և երբեմն պայմանագիր են կնքում այլ նախագծերի առաջարկներ չընդունելու և դրանց մասնակիցը չդառնալու համար։ Սակայն պարզվում է Դիանա Գրիգորյանի դեպքում այդ ինչ-որ կերպ ասվածը կարծես թե չափից շատ է։ Star News KTM-ի տեղեկություններով Դիանան իր իսկ թիմի առաջ պայման է դնում այս կամ այն հեռուստանախագծին հաղորդման նշովին չմասնակցել։ Դերասանները, ովքեր համաձայնվում են խաղալ Դիանա Գրիգորյանի հեղինակած սերիալում, այսպես ասած ստորագրում են իրենք իրենց ճանապարհի փակվելը դեպի այլ հեռուստաընկերություններ և ինչու՞ չէ նաև այլ աշխատանք գտնելու։ Ավելին, նրանք նեղ շրջանակներում անկեղծ խոստովանում են, որ ցանկանում են մասնակցել այս կամ այն հեռուստաշոուի, սակայն ինչպես իրենք են նշում, TV-ի հետ կապված խնդիրներ կա։ Ստացվում է, որ սցենարիստը ընտրում է դերասաններ, նրանց տալիս գումար, բայց մյուս կողմից հասկացնում կամ ես, կամ ոչ ոք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։